քաղաքական իրադարձությունների քրոնիկաներ մեր եթերում ներքին գործերի նախարարության տեղեկատվությամբ վերջին 24 ժամում երկրի ամբողջ տարածքում արձանագրվել է հաստատված սահմանափակումների շրջանակներում գործող կարգավորումների խախտման 878 դեպք։ Նրանց հաղորդմամբ խախտման համար տուգանվել է 79 ֆիզիկական անձ։ Տուգանված անձանց միջև են նաև այնպիսիները, ովքեր խախտել են ժամը 9-ից 5 ընկած ժամանակահատվածում տեղաշարժման սահմանափակման կարգը։ Բացի այդ, 24 ժամվա ընթացքում շնչադիմակ կրելու կարգը խախտելու համար տուգանվել է 784 անձ։ Հայաստանի էկոնոմիկայի և կայուն զարգացման նախարարի պաշտոնակատար Նաթիա Թուրնավան հայտարարումը, որ միջազգային չվերթների վրա հաստատված բոլոր սահմանափակումները կվերացվեն փետրվարից։ Այս մասին նա հայտարարել է գերատեսչության 2020 թվականի գործունեության հաշվետվությունը ներկայացնելիս։ Ըստ նրա, հակաճգնաժամային օգնության արդյունքում տնտեսական գործունեության ուղղությամբ նկատվում են շատ դրական միտումներ։ Միևնույն ժամանակ, ինչպես նշել է Նաթիա Թուրնավան, չնայած համավարակին, այն հաջողությամբ շարունակվում է և նախարարության կողմից իրականացվող ենթակառուցվածքային ծրագրերը ոչ մի օր չեն հետաձգվել։ Վրաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը չեղյալ է համարել 5 ընտրական սուբյեկտների կուսակցական ցուցակները։ Համապատասխան հրամանագրերը հրապարակվել է կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում։ Մասնավորապես, ընտրական գրանցումն վերացվել է կուսակցական ցուցակից հանվել են հետևյալ քաղաքական սուբյեկտների թեկնածուները. Միասնական ազգային շարժում, Եվրոպական Վրաստան շարժում, Հանուն ազատության, Ռազմավարություն Աղմաշենեբելի, Վրաստանի լեյբորիստական կուսակցություն Լելո, արձանագրությունում նշված է, որ այդ սուբյեկտների ցուցակները չեղյալ են հայտարարվել իրենց ղեկավարների դիմումի հիման վրա։ Այժմ տեսնենք վերջին վիճակագրական տվյալները կապված COVID-19-ի հետ մեր երկրում։ Վրաստանում արձանագրվել է կորոնավիրուսի 3837 նոր դեպք։ Այս մասին տեղեկությունը տեղադրվել է կառավարության կողմից ստեղծված topcov.gov կայքում։ Վերջին 24 ժամում երկրում ապաքինվել է 3105 պացիենտ։ Վերջին օր ու գիշերվա ընթացքում կորոնավիրուսից մահացել է 44 մարդ։ Վրաստանում ընդհանուր առմամբ հաստատված է կորոնավիրուսի 194900 դեպք։ Այստեղից ապաքինվել է 164786 պացիենտ, մահացել է 1883 մարդ։ Կարանտինային գոտիներում այս պահին գտնվում է 969 քաղաքացի, 6710 մարդ բուժվում է հիվանդանոցներում, 2734 անձ գտնվում է COVID հյուրանոցներում։ Վրաստանում 3 արձանագրվել է կորոնավիրուսի վարակման ավելի քիչ թիվ, 1337 նոր դեպք ունենք, ապաքինվել է 3498 մարդ։ Երևանի Երևանի օդանավակայանում դեկտեմբերի 14-ի ուշ երեկոյան վայրէջք է կատարել 44 հայ գերիներին տեղափոխող ռուսական օդանավը։ Գերիների հարազատների հետ միասին Երևանի օդանավակայանի հսկիչ անցագրային կետում դիմավորել են Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը և Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Ծնողները մեծ ուրախությամբ ու հուզմունքով էին լսում այն տղաների անուն ազգանունները, որոնց մասին թվարկում էին։ Հիշեցնենք, դեկտեմբերի 14-ին մեկնարկել է գերիների ու պատանների փոխանակման գործընթացը Հայաստանի ու Ադրբեջանի միջև, որի շրջանակներում Ադրբեջան է վերադարձել 12 մարդ, իսկ Հայաստան 44, նրանցից 14-ը քաղաքացիական, 30-ը զինվորական անձինք են։ Հիշեցնենք նաև, որ կողմերի միջև պայմանավորվածություն է ձեռք բերվել փոխանակումը կատարել բոլորը բոլորի դիմաց սկզբունքով։ Փոխվարչապետ Տիգրան Ավինյանը հայտնել է, որ այս փուլում վերադարձվում են այն հայ գերիները, որոնց գերեվարված լինելու փաստը հաստատված է Ադրբեջանի և Կարմիր Խաչի կողմից։ Հայրենիք վերադարձած գերիների մեջ է նաև 2018-ին գերեվարված Կարեն Ղազարյանը։ Գերիների փոխանակման փաստը հաստատում է նաև Ադրբեջանի պետական անվտանգության ծառայությունը։ Ադրբեջանի պետական անվտանգության ծառայության փոխանցմամբ Բաքու ինքնաթիռով վերադարձած գերիների թվում են նաև 2014 թվականի հուլիսից գերեվարված Շահբազ Գուլիևը և Դիլգամ Ասեկերովը։ Հայրենիք վերադարձած ռազմագերիների անուն ազգանունները մեր էկրաններին են։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները տարածաշրջանային այցից հետո հանդես են եկել հայտարարությամբ։ ԵԱՀԿ պաշտոնական կայքում տեղադրված հայտարարության մեջ ասված է. Բաքվում նրանց ընդունել է նախագահ Ալիևը, հանդիպել են արտգործնախարար Բայրամովի հետ, իսկ Երևանում նրանց ընդունել է վարչապետ Փաշինյանը, հանդիպել են արտգործնախարար Այվազյանի հետ։
Համանախագահները հանդիպել են նաև տարածաշրջանում գործող ՄԱԿ-ի գործակալության ներկայացուցիչների հետ։ Երկու մայրաքաղաքներում էլ կողմերը ներկայացրել են իրավիճակի գնահատականը և հայտնեցին գալիք տարում համանախագահների հետ համագործակցության վերաբերյալ իրենց ակնկալիքները։ Հաշվի առնելով նոր իրողությունները, համանախագահները հաստատեցին իրենց շարունակական նվիրվածությունը կողմերի հետ կառուցողականորեն համագործակցելու տարածաշրջանում խաղաղություն, կայունություն և բարգավաճում խթանելու և առկա խնդիրները լուծելու համար։ Համանախագահները պարտավորվել են նաև կոնկրետ առաջարկներ ներկայացնել կողմերի հետագա քննարկումների համար հանդիպումների ընթացքում բարձրացված հարցերի վերաբերյալ։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ չի պատրաստում հրաժարական տալ, այդ մասին նա հայտարարել է Facebook-ում տեսողերցի ժամանակ։ Ըստ նրա, այսօր Հայաստանի համար ամենակարևոր խնդիրը անվտանգության տեսանկյունից իրավիճակի կայունացումն է։ Ես կարող եմ հրաժարվել ժողովրդի կողմից տրված կարգավիճակից, միայն ժողովրդի կամքի արտահայտման հիման վրա։ Քանի դեռ չկա այդպիսի արտահայտություն, ես կշարունակեմ ծառայել որպես վարչապետ։ Ես պարտավորություն եմ ստանձնել ազնվորեն կատարել վարչապետի պարտականությունը, այժմ հիմնական խնդիրը Հայաստանում իրավիճակի կայունացումն է և մենք պետք է աշխատենք այս ուղղությամբ, հայտարարել է Հայաստանի վարչապետը։ Հայաստանում վարչապետի հրաժարականի պահանջով բողոքի ցույցերը սկսվել են այն բանից հետո, երբ Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի նախագահները համաձայնագիր շտորագրեցին Լեռնային Ղարաբաղում պատերազմը դադարեցնելու մասին։